Raste Karabaghi hayerin tal irabunkneri ayn yerashkhikneri voronk unen Azerbaijani myus khagakatsinere. Asel e na angatsel e vor Hayastani ishkhanutyunere vercheres aveli shat khosumen Karabaghum hayeri irabunkneri khan karkavichaki massin. Այնուհետև մանրամասները Լավրովը համենայն դեպս այդ ժամանակ էլ էի հայտ եկել Ղարաբաղի կարգավիճակի հարցը հետաձգելու հայեցակարգը։ Հայեցակարգը շատ պարզ էր. Հայերը հեռանում են Ղարաբաղի շուրջ 5 ադրբեջանական շրջաններից, իրենց թողնելով երկու շրջան, որոնք սա նախկինների ժամանակ են առաջարկել, որոնք Հայաստանը կապում են Ղարաբաղի հետ, իսկ այդ երկու շրջանների ճակատագիրը դրանց ադրբեջանական են, ոչ ոք չի վիճարկում, բայց այդ երկու շրջանների ճակատագիրը, որոնք մնում են ադրբեջանական շրջաններ, կվորոշի ժամանակի ընթացքում Ղարաբաղի կարգավիճակի սահմանմամբ։ Ահա այդ ժամանակ առաջին անգամ մի հայտ եկավ կարգավիճակի հարցը, հետոին թողնելու հայեցակարգը եւ այլն։ Ըստ էության Լավրովը բացահայտել է, թե ինչ աղետ է մեզ սպասում, որ ինչ է ստորագրվել, ինչ է պայմանավորվել Նիկոլը, եւ սա նշանակում է Ադրբեջանի տակ Արցախ, որը շատ ավելի պարզ ասած լավագույն դեպքում հայաթափություն, ան դեպքում ցեղասպանություն, այլ ճանապարհ չի մնում։ Մենք այսօր ունենք միայն Ռուսաստանի Դաշնություն, որ իր խաղաղապահներով պահում է, եւ եթե նման հայտարարություն է գնում արտգործնախարարի կողմից, ունենք ավիրված, կործանված բանակ, հանձնվող, անվերջ հանձնվող տարածքներ, ունենք մի ընդդիմություն, որ այդպես էլ չգիտակցես, չհասկացավ ինչ է անում, ձախողված, պարտված մի ընդդիմություն, որ ղեկավարում էին ազգային թևը, և մենք էս ընթացքում ամեն կեր պաշտպանում էինք իրենց, չունեցան այն գիտակցումը, այն որ եթե 70 տարի կար գոյություն, էր գաղափարախոսություն, այդ 70 տարիների վրա կար ինչ-որ ազգային հենքի վրա կառուցված հա, ինչ-ինչ բաներ, արժեքներ, կրթական բարձր ցենզ, մշակութային արժեքներ, և այդ ամենի շնորհիվ մենք ձևավորել էինք, առաջ էր եկել ինչ-որ իմաստով առողջ, ինչ-որ իմաստով հագեցած, ուշտ, բավարարված, կրթված մի հասարակություն, որը իր ուսերին կրում էր անցյալի պարտությունը և պատրաստ էր, ունենալով մեծ կուտակումներ, պատրաստ էր ինչ-որ քայլերի գնալու։ Եվ նաև կար միավորող այն որ սովետական միություն, որ թիկունքում ունես այդպիսի մի միություն, և նաև միավորով մի հանգամանք ցեղասպանության հարցը, որ նաև ինքը միավորիչ բան ուներ, և պիտի այս պատասխանը տրվեր ինչ 60-ականներից, այսպես ձևավորվեց, և համալսարանական սերունդը կարողացավ գալ և հաղթել, ունենալ Արցախը։ Մեր այսօրվա ընդդիմությունը, և հետո եկավ 30 տարիներ, առաջին տարիները գիտեք պատերազմ, հետո եկավ LGBT, եկավ LTP, ՀՀՇ, բոլորովին այլ արժեքների կրողներ, ազգային հենքը այսպես մի կողմ գնաց, և մենք այս 30 տարիների ընթացքում կարողացանք ինչ-որ իմաստով ոտքի կանգնել երկրորդ նախագահների ժամանակ տնտեսապես, բայց շարունակեցինք մնալ սպառող հասարակություն, և ամենակարևորը բարոյազրկված, անբարո հասարակություն։ Ես հիմա սա կարող եմ այսպես ասած հաստատել, ամրացնել, ինչու, որովհետև մենք սկսեցինք նախ այսպիսի հասարակությունը անշուշտ հայրենիք, բարձր արժեքներ, ընտանիք, չէ՞, սա արդեն բոլորովին այդ տարածքում էր, և ընդդիմությունը այդպես էլ չհասկացավ, որ երբ որ առաջ ես գալի և դու կոչում ես Արցախ, Արցախ, Ղարաբաղ, դու պիտի նայես, թե քո հետևում ինչ հասարակություն ունես, արդյոք այդ հասարակությունը պատրաստ է գնալու հանուն Արցախի, պատրաստ է։ Մենք դրա մասին երկար շատ խոսում ենք, երբ որ դիմադրության շարժում եկավ, ինչ որ այդպես շարժումներ, ասում ենք, որ այլ էլեմենտներ պիտի այս պայքարի մեջ մտցնեն, այլ պայքարի ձևեր, այլ կարգախոսներ, այլ կոչեր, ինչու ոչ, այլ առաջնորդներ, քարոշչության այլ ձևեր, չէ, իրենք այսպես ասեցին, բանը մի կողմ դրեցին, հա, սոցիալական հարցերը, այլ հարցերը մի ողորմելի ինչ-որ միասենց բան ունեն, դե մենք չենք անում, դուք արեք,
Ce spanerov, մենք չենք ասենք իրանք էին պատգամավոր, իրանք էին ընտրված, չգիտեմ, ընդդիմություն, բան, պիտի շարքային քաղաքացին կամ այն մարդիկ, որ հարցեր էին բարձրացնում, իրենք պիտի անեին։ Ես կարծում եմ, որ մենք այս պատկերները, մի քանի բան պատկեր կա, եթե Արցախը այսպես այլանդակերպով հանձնելուց հետո շակալը շարունակում է մնալ, եթե ինքը շարունակում է ոտքի տակ տալ զոհասների, ծնողներին, հարազատներին, այդ ամեն ինչը մարսում է, եթե մենք տեսանք մառալի է դեմքը ու դեռ մենք շարունակում ենք իրեն հանդուրժել, գերիներով շարունակում է հայրենիքը հանձնվել, շարունակում է իր կոշիկները սրբել այս բոմժ տականքի վրա Ալիևը, շարունակում են հայտարարություններ Ադրբեջանի կողմից, մենք այս հարցերը լուծել ենք Արցախի, Էրդողանն էլ Հայաստանի հարցը կլուծի, բայց ես շակալը դեռ շարունակում է ասել, նա կիրթ էր, հիմա ցեղասպանը, հիմա սա է կիրթ Էրդողանը։ Անդիմությունը խեղճ ու կրակ թշվառ անտեր, ամբիցիոս, չկողնորոշվող, այսպիսի մի անդիմություն ունենք։ Ես չգիտեմ, այս իրավիճակում մի շատ անելանելի բանի առջև ենք մենք կանգնած, ես էլի կրկնում եմ խոսքը, սա անբարոյականության հետևանք է, բարոյական արժեքների ամեն ինչի կորստի, որովհետև ես ինչքան էլ չուզենամ խոսել իր մասին, Ալեն Սիմոնյանը մեծ անբարոյական է, եթե շատ ավելի բաներ չասեմ, երկիրդ արյան մեջ, շրջապակման մեջ, տհասը զվարճանում է, չգիտեմ որտեղ, այն մյուս տհաս անբարո, եսիմ ինչածին, բառը չեմ ուզում ասեմ տիկինը, բերանը բացած զվարճանքի բաների մեջ է, երբ որ սեպտեմբերին քեզ փոխանցում են մասնատված կնոջ մարմին, երբ որ երկու ամիս շնագայլերի, չգիտեմ ինչերի բաժին է դառնում քո զինվորները ջերմուկի սարերի վրա Սյունիքում, դու չես կարողանում վերադարձնել, ես ճիշտ ասած շատ վատ վիճակում եմ, հուսահատություն է դրիվ, այսօր եթե մենք որոշենք բնորոշել, հա, թե ինչ վիճակում ենք մենք առհասարակ, մենք հուսահատված ենք, սա մի մեծ հուսահատություն։ Ես ուղղակի երկու օր առաջ որդեք որույս այդպես մի ընտանիքում էի, եւ այդտեղ հայր էլ կար, այս անձը ծայրից ծայր ողբերգություն է տարածում, ես այդ մեկ ժամը հազիվ կարողացա մնալ, եւ մարդիկ դրա մեջ են, գիտեք, մենք մեզ խնայում ենք, փորձում ենք պաշտպանել, քիչ հանդիպել, չգնալ, չէ, ինքնապաշտպանից ինչ որ բան կա, բայց հասարակությունը դրա մեջ է, եւ ամբողջ ողբերգությունը, որ չեն դիտակտում, դա շատ արագ կարող է տարածվել ուղղակի ամենուր, այսպիսի անտարբերություն, այսպիսի անկարողություն, այսպիսի անճարակություն, այսպիսի տգիտություն, այսպիսի փողոցից եկած, չգիտեմ, այս պատահական տգետ, ողորմելի ինչ-որ մի շերտի հանձնել քո ճակատագիրը, քո երկրի ճակատագիրը, քո երեխայի ճակատագիրը, քո հայրենիքի ճակատագիրը, և դիմացը մի անճարակ ընդդիմություն, խապված հասարակություն, չգիտեմ, ես ավելի աղետալի վիճակում չեմ տեսել մեր երկիրը, անգամ պատերազմից հետո ես հավատացած էի, որ սրիկա դավաճան տականքին դուրս են վրընդել, որտեղ անհնար է դա կրել, տանել, ունենալ, բայց դուք տեսնում եք պատերազմից հետո էլ, ճիշտ ասած ինձ համար ամենավիրավորականը, որ այս որակը դեռ հրապարակում է, այս որակը դեռ ղեկավարում է, այս որակը դեռ շարունակում է այսպես բանով շռնդալից ավիրել, զվարճանալ, զեղության մեջ լինել, ու մենք այսպես, չգիտեմ, նստած
Spasum enk Putin-i Kmajikin, Lavrov-i, Macron-i, Aliyev-in, Erdogan-in. De mer azgakortsan vijvatski masin chem khosum. Menk baruya zrkvats, kotrvats. Inknakhapeytsyan mech sens chigitam. Khntrem. Duk inkan lov nkaragretsik azela tirog iravichaka yev tesek noynisk dzer nman իր մեջ պայքարի, այսպես միաթազուր պոտենցիալ ունեցող մարդ այսօր հուսահատված է։ Սա ցուցիչ է։ Ցուցիչ է, որ մենք այսօր ապրում ենք համատարած հուսահատության մեջ։ Գիտեք, հուսահատությունը հատկապես ուժեղացավ, երբ ընդդիմությունը չհասավ այն նպատակին, որի համար ահա այդ ամբողջ շարժումը կազմակերպվեց։ Որովհետև գիտեք դեռ այդ ժամանակ երբ կային այդ հանրահավաքները, կոչերը, գիտեք մարդիկ ինչ որ բան անելու ցանկություն ունեն։ Իրենք գնում էին այդ հանրահավաքներին էին մասնակցում, կարծես ինչ որ բան արվում էր, իրենք մասնակից էին զգում իրենց ինչ որ process-ների։ Հիմա երբ այսպես ամեն ինչ տապալվեց, գիտեք եւ ընդդիմադիրների բոլոր բացատրությունները, թե ինչ եղավ, հիմա իրենք ինչ են անում, ինչ դիրքորոշումներ ունեն իրենց ներսում, իրենց անելիքների մասին, այդտեղ մենք այնտեղ ենք հուսահատություն տեսնում։ Իրենց բոլոր բերած փաստարկները ըստ էության համոզիչ չեն, եւ մենք տեսնում ենք, որ իրենք էլ դեռ ամենայն դեպս մինչև այս պահը ինքնակազմակերպման ինչ-որ նշաններ ցույց են տալիս։ Սա նաև հուսահատության գիրկը գցեց այն մարդկանց, ովքեր պայքարել էին ուզում։ Ուզում էին այն նույնիսկ կյանքի գնով, առողջության գնով։ Մենք տեսնում ենք ինչ նվիրյալներ մենք ունեինք այնտեղ։ Մենք ունեցանք նահատակված մարդ։ Նահատակված։ Ըստ էության Արմեն Գրիգորյանը նահատակվեց, որովհետև ինքը ես պատահական չէ այդ բառը ասում եմ, որտեղ ինքը բարոյազրկված է, ինքը բարոյական բարձր ռանգ է։ Ես անպայման այդ հարցին անդրադառնալու եմ բարոյականության հարցին, որովհետև դա հիմքում դրված հարց է։ Տեսեք, ես բայց եւ այնպես ես ուզում եմ նվիրյալների մասին խոսել։ Անցած օրը իմ ծանոթ բժիշկ պրոֆեսորը պատմում էր, որ իր ուրեմն իրեն ծեծել են այդ օրերին, իր գլուխ ասֆալտին են խփել, ինքը վերքերով տուն է գնացել։ Այսինքն դուք տեսնում եք, կան մարդիկ, կան նվիրյալներ, այդ նվիրյալները այսօր էլ կան։ Ուղղակի ամբողջ հարցը նա է, որ հուսահատված են նաև նվիրյալները։ Հիմա ինչ է անում մարդը, երբ ինքը հուսահատված է, երբ ելք չի տեսնում, ուզում է ինչ-որ բան անել, բայց չգիտի ինչ անել։ Այդ ժամանակ մարդիկ գիտեք ինչ են դառնում, մանավանդ այն մարդիկ, ում մոտ առանձնապես այդ մենքի, պետության, ազգի զգացողությունը ուժեղ չի, իրենք դառնում են եսակենտրոն։ Իրենց ուրեմն ուշադրության կենտրոնում, ամբողջ հոգեկան ակտիվության կենտրոնում, իրենց փուճուր եսն է հայտնվում եւ սկսում են իրենք ապրել այսպես, հա, ռիտուալային առօրյա կյանքով։ Ըստ էության, եթե նայում ես, բայց ի՞նչ անեն։ Հո, այսպես massայական չեն գնալ ուղիղ ինքնասպանության։ Ինքնասպանությունը դանդաղ-դանդաղ լինում է։ Եվ տեսեք, մենք անընդհատ գոնե այս ամբիոնից, այլ ամբիոններից անընդհատ ահազանգում ենք, որ այս ուղտը բոլորի դրանն է չոքելու։ Օրինակ ասենք, որպես խորհրդանշական, հա, ես վերցնեմ, ասենք, Վանաձորի դեպքը։ Ես չգիտեմ, այդ մարդիկ, այդ ընտանիքը ինչ քաղաքական կողմդրոշումներ են ունեցել, ինչ հայացքներ են ունեցել։ Տեսակ, որտեղից որտեղ եկավ մարդկանց դռանը, չոքեց այդ ուղտը։ Մենք չգիտենք վաղն ինչ է լինելու։ Թուլացածին հարված են հարցնում բոլոր կողմերից։ Առհասարակ էսպիսի մի բան կա, գիտեք, զոհին վարկաբեկում են։ Զոհին վարկաբեկում է ագրեսորը նախ եւ առաջ, դահիճը վարկաբեկում է։ Տեսեք, ո՞նց են մեզ վարկաբեկում, հա, դահիճը։ Զոհին վարկաբեկում են նաեւ դիտորդները, կողքից դիտողները, հա, որոնք ասենք առանձնապես այսպես ներգրավված չեն այդ process-ներում, հա, բայց կողքից նայում են։ Գիտեք, ինչ եմ մտածում դիտորդը, դե երևի որ այսօր նա գցում մի բան արել են, երևի արժանի են դրան։ Հա, չեն պայքարում, ինչ որ ասենք, չեն նոր ճանապարհներ բացում իրենց համար, դե ուրեմն արժանի են։ Դիտորդի մտածելակերպ այդպիսին է, եւ ինքը սկսում է մտածել իր շահի տեսակետից, որ հանկարծ այդ անդունդը, որի մեջ ընկել է զոհը, հանկարծ իրեն էլ չկաշի հետը գցի։ Հասկանում եք, խեղդվողին փրկելը վտանգավոր բան է,
Եվ եթե տեսնում են, որ խեղդվում ես, ինքնապաշտպանական ինչ-որ բաներ իրենք կենտրոնանում են իրենց հարցերի վրա, սա էլ է հասկանալի ու բնական։ Եվ ամենակարևորը, ամենասարսափելին, նա է, որ զոհին վարկաբեկում է նաև ինքը, կա զոհի ինքն է վարկաբեկում, մենք այսօր համատարած դրա մեջ ենք։ Եթե նույնիսկ այս ինքնավարկաբեկման, ինքնակնդատության մեջ կան ռացիոնալ տարրեր, եւ իսկապես կա այդպիսին, օրինակ ասենք բոլորս էլ այդ բողոքն ունենք ներքին ժողովուրդն, ախր ինչի չբարձրացակ, ախր ինչի ոտքի չկանգնեցիք, որովհետև կային պահեր, երբ իսկապես մարդկանց քանակից շատ բաներ կախված, չուզեցիք ձեր տակու կանգյուններից դուրս գալ, տնից դուրս գալ։ Այնուամենայնիվ հասկանում եք, զոհի ինքնավարկաբեկումը դա կործանարար բան է, կործանարար բան է, և որովհետև եթե քո ինքնագնահատականը այդքան ընկած է, եթե դու քեզ այդ աստիճանի նվաստացած ես զգում ու արժանի ես զգում այդ նվաստացմանը, ուրեմն դու ոտքի կանգնելու շանսեր գրեթե չունես կամ շատ թույլ են այդ շանսերը։ Սթափեցնող հազար ու մի բան, ասենք տեսեք տականքը խոստովանել չի, ասեց ես կարող էի այդ տարածքները տալ առանց զոհերի, սթափեցնող բան, որ 12,000 կյանք է տարել, տարածքը ձեր համար արժեք չի, չեք սթափվում, հղի կնոջը տանում մի անգամ էլ սթափվեք, մտնում է Հայաստանի Հանրապետության սահմանները, մխրճում ու ասում է սթափվեք, էլի չեք սթափվում, այնտեղ մեր զինվորները, չգիտեմ, շնագայլեր ինչի վաժին են դառնում, չի կարողանում բերի, ասում է սթափվեք, չեք սթափվում, ամեն ինչ անում է բոլշևիկյան բոլոր այլասերվացությունները, այս տականքը իր մեջ կրում է, ինքը վիժվածք է, ինքը հրեշ է, ինքը մենակ չարություն է բերում, ինքը միայն հաղորդ է ստանում ստորացնելուց, սպանելուց, նվաստացնելուց, խլելուց, աղքատացնելուց, պատերազմի մեջ ներքաշելուց, անում է, չէ, չէ, դրանով ընդդիմությունը գնալով ավելի փոքր ողորմելի է դառնում, խեղճ ու կրակ, մարդիկ էլ ավելի չգիտեմ ինչ են դառնում, այն մտավորական շերտը ավելի տականք, ես չգիտեմ այս ռումբերը որ գան, ո՞նց եք պաշտպանվելու, հա, հիմա անտարբերեք են որդեգորուս մոր նկատմամբ, անտարբերեք որդի կորցրած, ես պատկերն եմ նայում, հադրու տուն տեղ կորցրած, որդին էր կորցրած, անտարբերեք ես մարդու նկատմամբ, իրենք մեղավորներ են, այո, իրենք մեղավորներ են, որտեղ իրենք հանգիստ չեն թողնում, իրենք որ իրանք մխրճվեն են, ջայլավի պես գլուխները մցնեն, ասեն բան տեղի չի ունեցել, ինչ Արցախ, Ջերմուկ, հա, Սյունիք, ինչ, չէ, Երևանը կարևորը կա, ուզում ասեմ, այսքան սթափեցնող բաներ, ինչն է խանգարում, ինչի չեն հասկանում, եւ ես էլի եմ ասում, պատահական չէր Արմեն Գրիգորյանի մահը, ինքը ամենամեծ նահատակն է եղել այս ամեն ինչում, ինչ որ իմաստով նաև, չգիտեմ, երկրորդ նախագահի դատելը բան, որ սթափվեք, ձեր հաղթողին են տանում նվաստացնում, ձեզ տանելու են մորթելու հետո, խելամի տեղեք, չունեք ուղեղ, խելոքին լսեք։ Անժելա, մեզ հետ աշխատել են, տարիներ շարունակ են աշխատել, այդ 18 թվի է դագաղների հեղափոխությունը, տեսեք ինչ-որ միտեղ նարնջագույն հեղափոխությունը, ինչ-որ միտեղ վարդերի հեղափոխություններ, չէ գունավոր, մեզ մոտ դագաղներն էին սիմվոլը, իրենք եկան դագաղներով, և մեր երկիրը վերածեցին ինչ-որ դագաղների, լացի արցունքի արյան երկիր։ Դե չէին աշխատել 18-ից, իրանք աշխատել էին 18-ից շատ շատ առաջ էին աշխատել։ Իրենք ինչպես են աշխատել, արժեքների վրա են աշխատել։ 18-ից շատ շատ առաջ են աշխատել իրենք։ Այո, այո, ես դրա մասին եմ, նախապատրաստված է եղել, այսինքն պատահական չեն եղել արժեքների նկատմամբ հարձակումները։ Հա, նախ, ես այ եթե նախկիններին քննադատելու մասին է խոսքը, գիտեք ինչ, ինձ համար քննադատության ամենամեծ ծիրախը, ամենամեծ հանգամանքը, որ արժի քննադատել, ինչպես կարելի է չտեսնել գործակալական ցանցի այսպիսի ուրեմն ձևավորումը, ինչպես կարելի է դրա առաջը չառնել, գիտեք ինչ, սա անզգուշություն է, այսպես անփութություն եմ ես սա համարում, սա գիտեք ոնց է բացատրվում, որ մարդը ինքը ինչ-որ ստատուսի է հասնում, իշխանություն ունի, իրեն թվում է, թե չէ, ամեն ինչ լավ է, ինքը ամեն ինչ տեսնում է, ինքը ամեն ինչ կարգավորում է, բայց տեսեք թիկունքիդ ետևից ոնց են աշխատում, այլասերում են, ուրեմն այն հողը, որի վրա դու նստած ես, և այս արժեքների անկումը բերեց սրան,
Դուք բարոյականության հարցն եք բարձրացնում, գիտեք, դա միայն արտահոսք կարող է շատ այսպես վերացական ինչ-որ մի բան թվալ։ Բարոյականությունը շատ կոնկրետ բան է։ Նույնիսկ, գիտեք, այսօր երբ մենք նայում ենք ավելի լայն, այսպես աշխարհին ենք նայում, աշխարհը բարոյազրկվում է աչքի առաջ։ Բարոյազրկվում է, տեսեք, չգիտեմ, ո՞ր են մարդու իրավունքների պաշտպանները։ Զոհվածների ծնողները այսօր մեղավորներ են դուրս եկել, ու չգիտես ինչու, ինչ-որ զարմանալի ձևով չեն գտնվում հանցագործները, հա, ոչ թե քրեական գործեր ինչ-որ անհասկանալի ավարտ են ունենում, կամ մինչև այսօր դեռ մենք չգիտենք ովքեր են, ասենք այդ Վանաձորում այդ կատարվածի մեղավորները, համատարած, ուրեմն, այսպես մի անպատժելիության մթնոլորտ է, իսկ անպատժելիությունը լկտիացման է բերում։ Մենք գիտեք, ոստիկանությունը, որի նախնական ֆունկցիան, իր առաքելությունը որն է։ Բայց ես պատկերը, որ կա, հասա պատճառը հետևանքային կապ է։ Հասկանում եք, ոստիկանությունը դարձել է մարդ ծեծողների ինչ-որ մի բան։ Մեկ օրում չի լինում։ Իհարկե։ Սա պատճառը հետևանքային կապ է, եթե ինքը այսպես պահծում է, հա, ծնողին, որթե կորցին, ես ասում եմ, ես մեկ ժամ չեմ կարող իրաց հետ նստել, սա ինչ է, եթե սա… Սա այնպես չի, այսպիսի լրպածին որդիներ, լրպածին երկիրդ արյան մեջ դու զվարճակ, իրանք լրպածին են, իրանք գենետիկ, ընտանիքով, սա բարոյազրկման խորը արմատներն են, սա հենց որտեվ իրա մայրն էլ անբարոյական, իրա տատն էլ անբարոյական եղել, իրա հայրն էլ անբարոյական եղել, չի կարա հարևանի տունը վիշտ լինի, քո տանը ուրախություն, չի կարա հարևանի տունը դագաղ լինի, քո տանը, չգիտեմ, զեղություն, շվայտություն, ընդ որում այս վիշվածքների զեղությունն ու շվայտությունը այլասերվացության մակարդակ է, բան է խախտվել, շատ կարևոր, այս ամենը հենց այնպես չի, սա պատճառահետևանքային հիմա կերակրում են, ներկայացնում են, տալիս են մեզ, սա է, սա է, միա սովետական միություն եկավ, ինչ-որ բաներ կարգավորեց, թողեց ու այս այլանդակությունը բացվել է, այս այլասերվացության բաները, դու ո՞նց ես հանգիստ, դու այնտեղ զվարճանում ես, դու այնտեղ գիտես սարերում, չգիտեմ, չգիտես 300 հոգու, սա մազոխիզմ չի, սա իրականություն է, հիմա մասունքներ են վերադարձվում, Երևանը նախատունական տրամադրության մեջ է, ընդ որում, գիտեք, անբարոյականության բանը շատ ավելի խորն է, անբարոյականության նաև այլ արտահայտություններ, գիտեք, եթե ուրեմն հրապարակի թամանյանական ուրեմն շենքը, հա, այսպես, դա մշակութային հանցագործություն է դա, մշակութային եղերն է, օրինակ ես որ տեսա, ինչպես են, հա, այդպես քանդել այդ բարձրաքանդակները, հա, այդպես մեխում են, չգիտեմ ինչ, անմիջապես իմ մեջ ասոցիացիա առաջացավ մեր խաչքարերը, որ թուրքերը ոչնչացրեցին, 12000 սո դու հայրենիքը տվել ես եւ ինչ որ շիշ բռնող մի այլանդակություն, այլասերված զեղ հարցանեկան, չգիտեմ, դրա հետևանքը պատերը քանդելն է, դրա հետևանքը խաչքարերը ջարդելն է, հեչ կապ չունի այդ ինքնա ջարդում թե թուրքնա գալիս, նույն ձերքն է, ոչ մի տարբերություն, այնպես որ մենք ապրում ենք համատարած բարոյազրկման մեջ, համատարած, եւ այստեղը գիտեք մեր ինքնագնահատականը իջնում է, ինչ որ իմաստով այսպես մենք իրավացի քննադատության, ուրեմն իրավունք ունենք, ինչ պարզվեց, պարզվեց, որ ընդամենը, թե կուզ գոնե Երևանի մակարդակով, լավագույն դեպքում մի 15-20 հազար մարդ էր պատրաստ պայքարելու հանուն փրկության, ընդամենը այդքանը, մնացածները նույնիսկ հասկանալով հանդերձ, թե ինչ էր տեղի ունենում, որ չի կարելի Արցախի կոչերով գնալ, որովհետև 30 տարի հակարցախյան քարոզա գնացել, դուք դրա դեմ պիտի շատ երկար աշխատեք, դուք ուրիշ կոչերով պիտի գաք, ուրիշ առաքելությամբ պիտի գայք, Արցախը դուրս չեր հանելու մարդկանց, որովհետև վիժվածքը 30 տարի մեր մեջ մտցրել էր, որ Արցախը դա բեռ է, դուք դեռ դա չեք ապացուցել, հանրության հետ չեք խոսել, այլ աշխատանք չեք տարել, պարտադիր չէ, որ դու ամեն անգամ ցասումը ջարդեք, հետո ասեք տխմարենք, չորրորդ անգամ մի հատ ուրիշ տխմարությամբ հրապարակ գաք, դե եթե Արցախի համար չեք գալիս, ուրեմն չգիտեմ, դուք ուրեմն ոչ, իսկ ով ասեց, որ պիտի այդ բարձր գիտակցություն, չգիտեմ ինչ, բոլորին տրված լինի, իսկ ով ասեց, որ ֆրանսիացուն ա տրված, անգլիացուն ա տրված, կազմակերպիչն ա կազմակերպիչ,
Եվ իրականացնող նա իրականացնում։ Հիմա ես դեմ եմ, նույնիսկ հա այս վիճակը տեսնելով, ես դեմ եմ հասարակության ժողովրդին ստորացնելուն։ Մեր հավաքական ինքնագնահատականը չի կարելի այս աստիճան իջացնել։ Հիմա գիտեք ինչ, այս վիճակում ժողովուրդը չի հավաքվելու։ Դա ուղղակի բնական չի, անհնարին է։ Այստեղ առաքելություն ունեն ժողովրդի այսպես ավելի էլիտար հատվածները։ Հիմնականում նույնիսկ գիտեք մի կողմ թողնենք քաղաքական ուժերին, մտավորականություն, այսօր գնդակը մտավորականության դաշտում է։ Մտավորականությունը պիտի հավաքվի, հասկանում եք, այստեղ ինքը դուք պատկերացնում եք ինչ որ, ասենք, վաստակ ունեցող մարդիկ, տարբեր ասպարեզներում, դա արվեստ լինի, գիտություն լինի, ինչ լինի, հասկանում եք, դուք պատկերացրեք առաջին շարքերում չունենք ոչ մի տարբերություն, իրականում մի բարեազրկված անբարո հասարակության ցանոթ։ Տեսեք, օրինակ ես համոզված եմ, որ եկող տարին մեր բուհերի համար, պետական բուհերի համար կործանման տարի է լինելու։ Կործանման տարի է լինելու։ Այսինքն, տեսեք, այս եսակենտրոն ձեր դիրքորոշումները, որ զբաղված եք ձեր փոքր եսը պահպանելով, հա, չգիտեմ, աշխատանք չկործնելով, կործնելու եք աշխատանք։ Ձեր զավակները, ես չեմ ուզում, պատերազմ է, շատ մեծ աղետ է սպասվում, եթե մենք այսպես գնանք։ Այսինքն, էլի արյուն է սպասվում։ Միթե, չգիտեմ, դժվար է, այո, պետք է մտնել մարդկաց մեջ։ Ամենավարժությունը հենց հիմա տեղի է ունենում։ Այո, ամեն վարկյան սպասենք հարցակման։ Հայաստանի հարցերը կլուծի։ Թուրքիան մենք լուծեցինք Արցախի հարցերը, Ալիևն է ասել։ Այստեղ ուրեմն մտավորականության համախմբում է պետք։ Նույնիսկ գիտեք քաղաքական ուժերը, տեսեք, իրենք չհենվեցին մտքի վրա, իրենք չհենվեցին, այսպես ասենք, հա, գիտության վրա հենված քարոշչության վրա։ Իրենք քարոշչության մի մասը արեցին, ես չեմ ուզում այսպես սուր քննադատել, գիտեք, իրենք արեցին այն, ինչ երևի իրենք պատկերացնում էին, որ ճիշտ է։ Բայց չէ՞ որ հարկավոր է մի հատ քննարկել, տեսնել, ինչ գործոններ կան, ինչ ուղղությամբ աշխատել, ինչ ձևեր կան աշխատանքի, այդ բուծաշուն ճառերը, որտեղ բացահայտվում էին ճշմարտություններ, այդ դրանք, գիտեք, այն մարդիկ, ովքեր գիտեն, արդեն գիտեն։ Եվ ձանձրանում են նույնիսկ նույն բանը լսելուց։ Այդ տեսեք, այսօր բացահայտվում են կոռուպցիոն սարսափելի ինչ-որ մի հատ պատկեր, նույնիսկ աներևակայելի պատկեր։ Ինչո՞ւ զբաղված ընդդիմությունը։ Հա, ընդդիմությունը այսօր ինքը յուղացիները այնտեղ, չգիտեմ, առանց ջուր, չգիտեմ, ինչով զբաղվում։ Ընդդիմությունը ինքը այսօր տապալված վիճակում է։ Ինչո՞ւ ընդդիմությունը ինքը տապալված վիճակում է, ինքը խառնաշփոթի մեջ է, չգիտեմ։ Չավենային դեպս գիտեք ինչ ո՞նց կարելի էր ցասումը պարբել, ո՞նց կարելի էր։ Այս երկրորդ ցասումը ո՞նց կարելի էր պարբել։ Ցասումով ի՞նչ է դուրս եկել։ Ամենամեծ սխալը տեղի ունեցավ, հիշում եք, ինքնաբուխ ժողովուրդը, ուղղակի էսպես նայում է դրամա ժողովուրդը, շատ մեղադրել չի կարելի։ Չի կարելի մեղադրել։ Մարդիկ գնացին։ Թափթփուկներ են առաջանում, բարձանում են թափթփուկներ։ Մարդիկ գնացին։ Իրանց առաջնորդ են միկրոֆոնը վերցնում։ Կազմակերպել էր պետք մարդկանց։ Ինչ արեցին այդ տխմարների, հետո էլ ասում են։ Տեսեք, մարդիկ գնացին ու չվերադարձան։ Գնացին դրանից, հետո ըստ էության այլևս հրապարակ դուրս եկան շատ քիչ թվով մարդիկ։ Այդ պետք է այդ պահը պետք է վերցնել այդ ցասումը, առաջ տանել, մարդիկ պատրաստ էին, պետք է գիտակցել առաջին ցասումը, դա Արցախում այդքան զոհերի ցասումն էր, որ դուրս եկան պատերազմի հաջորդ օրը, լցվեցին այս հրապարակ, այս ցասումն է, դա ջերմուկ էր, մյուս այդ սպանությունների ցասումն էր դուրս եկան, դա ինչա պիտի ամեն անգամ կոտորած լինի, չեք հասցնելու են այդ փթած քնած ընդդիմությունը։ Կամ ընդդիմությունը չէ, ինչ որ մարդիկ, որ իրենց ընդդիմադիր էին կոչել, այնտեղ եկել էին, կոչեր էին անում, հատ է տիկին կա, կասեն հիմա մի վիրավորի, չգիտեմ ինչ է։ Ամենայն դեպս հիմա մի մեծ խառնաշփոթ է, իրենց շրջակա, ես այսպես տեղեկություններ ուղղակի չունեմ, բայց ամենայն դեպս ենթադրում եմ, որ իրենց ներսում էլ խառնաշփոթ է, իրենք չգիտեն, դեռ չեն կողմնորոշվում, ինչ անել, ինչպես անել, ես չեմ բացառում, որ այնտեղ որոշ, ասենք, պատգամավորներ կան, իրենց համար շատ կարևոր է պատգամավորի աթոռը, իրենք չեն հրաժարվի դրանից։ Դե ի՞նչ պատգամավոր։ Հենց այդ մտածողությունը կարճ է դառնում։ Եվ մարդիկ, հա, եթե այսօր մարդը մտածում է, ես պայքարի չմասնակցեմ, որովհետև կարող է աշխատանքս կորցնեմ, ինքը շատ ավելին է կորցնելու։ Ում մտքով կանցներ, մեկ էլ ես չգիտեմ հաջորդ զոհը ով է լինելու։ Հա, թեկուս դեռ այս հարաբերական, ասենք, անդորը, եթե պահպանված է, թեկուս հենց Երևանում,
անընդհատ զոհեր են լինելու, մենք անընդհատ զգուշացրել ենք։ Ես չգիտեմ, մենք պատերազմի շեմին ենք մեծ հիմա։ Այն էլ շատ ավելի մեծ արհավիրքի, շատ ավելի մեծ արհավիրքի։ Այս ժողովրդի ցասումը կա, գիտեք, անթեղված կա, կա այդ դժգոհությունը, կա հուսահատությունը, մարդիկ մոլորված են, չգիտեն ինչ անեն, նույնիսկ այն մարդիկ, ովքեր պատրաստ են ինչ-որ մի բան անելու, չգիտեն ինչ անեն։ Այսպիսի պրոցեսները առաջնորդության կարիք են զգում, առաջնորդության, ընդ որում ժողովուրդը ինչ-որ դեմքի է սպասում, բայց հիմա եթե չկան այդ խարիզմատիկ դեմքերը, հաստատ չկան, հա, խարիզմատիկ դեմքերը չկան, ինչ-որ կոլեկտիվ ղեկավարում է պետք, եւ այստեղ անպայման, գիտեք, մտավորական մարդիկ, իսկական մտավորականի մասին եմ ասում, իրենք արդեն խարիզմատիկ են։ Եթե այսպիսի մի հատ մտավորականության համախմբում լինի, տպավորություն է, որ դու կարճում ես ինչ-որ բանից, որ իրականում չկա։ Դե ամբողջ ցավը դա է։ Մենք մտածենք, ինքնախաբերությամբ ենք զբաղվում, հիմա պետք է անում, ես շատ ավելի վատ արտահայտեմ, որտեղ ոչ թե գիտեմ ավելին, քան լավ գիտեմ, մեծ մասի հետ մտելիմ եմ։ Չկա, չկա այդ շերտը, չկա։ Վախեցած, վախորած, ողորմելի, ոնց որ եղել են Չարենցին հոշոտո խժռողներ, հիմա Դավիթ Գասպարյանով գրականագետ կա, կարա 7 ժամ ճորոցի, ոնց Չարենցին ու Բակունցին տարան, փայլուն գրականագետ։ Բայց այսօր ասես, արի տես, ես ասում եմ, ի՞նչ տարբերություն, այսօր քոնին տանում են, ծպտուն չկա այդ մարդկան, այդ մարդուց։ Ու այդպես մնացած բոլորը։ Արություն Մեսրոպյանի թե նա սին, թե սին դատար, չաշխատող է իրականության մեջ։ Չի աշխատել։ Գիտեք ինչ, Հարություն Մեսրոպյանի թեզն է, բայց դա նշանակություն ունի, դա իմունային մի հատ համակարգ է։ Հիմա եթե մենք փաստում ենք, որ դա չկա, ուղղակի դա նշանակում է, որ մեր վիճակը շատ ավելի վատ է, որովհետև դա աշխատող գործոն է, աշխատող գործոն է։ Հիմա ես չգիտեմ, երևի սպասենք նրան, որ ինքնըստինքյան մենք այնպես գլորվենք անդունդը, որ էլի ինչ-որ ֆիդայական, ինչ-որ ուժեր, հա, առանձին մարդիկ, առանձին, դե հա, մենք ուրեմն գլոր… Երկիր մեդիան զրկեցին եթերի իրավունքից։ Երկիր մեդիան զրկեց, բայց իհարկե… Ինչ ուզում անում է… Եվ դա անընդհատ է լինում։ Գալիս է, այո, ինք արդեն է ստեղ է, տեսեք… Երբ անգամ տեսել է, գալիս է։ Թուրքերը այս շինարարությունը, որ մարդիկ տեսնում են, նորը մի հատ վարորդ ինձ ասում էր, ախր այս ժողովուրդը ոնց չի տեսնում, տեսնում եք Նիկոլնեսին չէր անում, այս շինարարությունը չեք տեսնում, լսեք, թուրքերի համար են կառուցում։ Կառուցում են, որ թուրքերը գան ապրեն, թուրքերը գալու են, ոնց որ Բերձորի ու Աղավնոյի բնակիչներին, իրենցից ավելի հայրենասեր ու ձեր օջախներին կպած չլինեք, հա, եկան, ասեցին, ձեր ժամանակ դուրս եք գալու, հարգելի երևանցիներ, ձեր ժամանակ են տալու, որ ձեր տները լքեք, թողնեք ձեր տները, նույնիսկ չեն թողնելու, վառեք, որպեսի թշնամին վայելի, որպեսի թշնամին վայելի, եւ սրանք սին խոսքեր չեն, դուք չեք տեսնում, 4 տարի է խոսում, իրականություն է դառնում։ Հավատացեք այս վերլուծություններին, որ մարդիկ անում են։ Տեսեք, մենք ինքներս, ես էլ եմ հուսահատված, ինձ երբեմն ասում են, գիտեք, Տիկին Նաչաջյան, դուք հոգեբան եք, դուք հույս տվեք եւ այլն, ինչ որ հույսի կայծեր իհարկե իմ մեջ էլ կան, հույսի կայծեր, որ ինչ որ մի բռնկում, ինչ որ մի բան, այս համատարած հուսահատությունը, չէ՞ որ դժգոհություն կա, ատելություն կա, զզվանք կա, դրանք իրենց մեջ գործողության պոտենցիալ պարունակող հույզեր են, գիտեք, այս ատելությունը, այս զզվանքը, բայց հուսահատությունը այնքան մեծ է, մանավանդ ընդդիմության այս ձախողումից հետո հուսահատությունը այն աստիճան մեծացավ, որ այս պահը, իսկապես, գիտեք, երևի այս ամբողջ ընթացքում այսքան մեծ հուսահատության պահ չէր եղել դեռևս։ Սա ամենամեծ, մենք տեսնում ենք, որ մեզանից երես են թեքում, մեզ ոչ միայն ծաղրում են, նայում ես քո երկրի ղեկավարներին, ինչ-որ պաշտոնատար անձանց, ինչ-որ հանդիպումների ժամանակ, նույնիսկ պարզ այսպես նայելով դու տեսնում ես ինչ արհամարված են, եվ դու ով էլ լինի, համենայն դեպս քո երկիրն է ներկայացնում, գետինն ես մտնում, որ լավ, միթե այս երկիրը, հայոց արգանդը այնքան է չորացել, որ սրանք պիտի ներկայացնեն մեր երկիրը։ Մեկ էլ նայում ես, դատարկ կուսապարկերը ուղղակի փողի տոպրակներ են դարձել։ Սա է ամբողջ փոփոխությունը այս տարիների ընթացքում, մասունքներ են բերում, հա, զոհվածների, այս պահին
Չէ, այնտեղ տոնածառ, այնտեղ չգիտեմ, թամանյանական շենքերն են, բանանում աղավաղում, ճարտարապետները տեսնում եք ձայն են բարձրացնում, լրիվ չասենք, հա, որ մտավորականները լուրը։ Համենայն դեպս մարդիկ ասում են, որ չի կարելի, դա վերականգնվող բան չէ, դա մշակութային դու քո ձեռքով ոչնչացնում ես։ Գլուխները պատով տվեցին, դրա դեմ բան արեցին։ Դե ինչի, իմա պայքարը մնացել է անհատ մարդկան ձեռքին, անհատ մի բուր մարդիկ, հա երևի որ այսպես բան անենք, մի 25-30 հոգով պայքար, բայց այդպես չի լինում, շատ ցավալի է, բայց ես չգիտեմ, տեսեք, սթափվելուց եք դուք խոսում, սթափեցնելու համար աշխատանք է պետք, խորքային աշխատանք է պետք, ինչպես որ այսպես դեգեներացիայի տարան մեր արժեքները, ժամանակ չէ, ժամանակ ես տրամադրված դրա համար, համբերատար, փոքր հաղթանակներով, նահանջներով, համբերատար, ուրեմն տարիների ընթացքում, խորքով ստապեցնելու համար, մասայաբար ստապեցնելու համար, կամ խորքային աշխատանք է պետք, կամ խորքային տևական աշխատանք է պետք, կամ նորից մեկ ավերիչ ցնցում, ավերիչ ցնցում, դեռ բոլորի տունը չի մտել աղետը, դեռ բոլորի հարազատների մեջ չկան զոհվածներ, հաջորդ աղետը, այ եթե դա բերի, գուցե դա ցնցի մեզ, բայց ես չգիտեմ, դա արդեն փրկության կբերի թե չի բերի, սա մեծ հարցական է, սա է իրավիճակը, ինչ կարող ենք անել։ 18-ից պայքարողները շատ էին։ Այո, 18-ից խոսում ենք, մենք արդեն նույնիսկ ասելիք չունես, այն ինչ քո կանխատեսումները, տեսնում ես աչքի առաջ իրականություն են դառնում։ Շատ էին գոռում, էին պայքարում, էին ալիքներ կար, մարդիկ կային, դա եթե տեղ չհասավ, հիմա էս 50-ը։ Մի մասը մահացավ, չդիմացավ, մի մասը առողջությունը կորցրեց, այլևս ի վիճակի չէ, տեսեք ինչքան մահեր ունեցանք։ Մի մասը կաշառվեց, մի մասը վախեցավ, մի մասը փախչեց, մի մասը հուսահատության անդունդի մեջ ընկավ, իհարկե երկիր մեդիա փոխել, դուրս եկավ Նիկոլի հետ, բայց գիտեք ինչ, Անժելա, այսպես ես ուրեմն հասկանում եմ հուսահատական իրավիճակը, բայց մենք ինչքան հուսահատվենք, այնքան մեզ ավելի արագ ամեն օր, տեսեք երկիր մեդիան, չգիտես ծիծաղից թե լաց լինես, հա, համենայն դեպս ուրեմն ոչ մի խնդիր չկա, երկուսի լիցենզիան զրկեցին, հիմա շատ ավելի ուժեղ, շատ ավելի ազատ, շատ ավելի համարձակ հեռուստականալ է դարձել, սփռումը շատ ավելի մեր YouTube-յան բոլոր ալիքներով սփռում են, այնպես որ ավելի միշտ կա այլ ընտրանք, միշտ, եթե քո մղումները անկեղծ են, եթե դու ազնիվ ես, եթե դու պատրաստ ես կռիվ տալու, եթե մատ թանկ է քո ընտանիք, որտե՞ չի կարելի տարանջատել, ընտանիք հայրենիք, եթե թանկ է ընտանիք հայրենիք, ընտանիքները կործանվում են այս իրավիճակում, համատարած է և սպառնում է մյուսներին, ուրեմն կա այլ ընտրանք, ուրեմն պայքարի հետ ձևը պետք է շարունակի, այո, այո, այդպես չի, որ մենք պիտի այսպես հուսահատվենք եւ նստենք։ Այո, արտական գործի անում, շատ լավ գործի անում, լավ է։ Այնպես որ հուսահատվել, այսպես թևաթափ լինել, չի կարելի, հուսահատության պահեր լինում են իհարկե, բայց մենք իրավունք չունենք հուսահատվելու, եթե այնուամենայնիվ մենք ուզում ենք ապրել, ուզում ենք գոյատևել, եթե մեր երեխաները, մեր փոքրիկները, հա, մեր ընտանիքները թանկ են մեզ համար, ոչ թե եսակենտրոն, հա, ես եսասիրական, այդ պուճուր եսի շուրջ սկսենք պտտվել ու պահպանել, այդ պուճուր եսը ոչնչանալու է, եթե մեր հավաքականությանը նորից մի աղետ պատահի, ինչը աչքի առաջ հասունանում է։ Դուք ճիշտ բան ասեցիք, կամ այդ առաջնորդը պիտի գա, չունենք մենք այդ առաջնորդը։ Չկա խարիզմատիկ առաջնորդ, հիմա փաստը դա է։ Չկա, հիմա եթե ասում եք, այս նախագահը, նախագահ չկան, այդ մարդիկ չեն ուզում կրել իրենց վրա, պատրաստ չեն, այդ մարդիկ իրենց առաքելությունն արդեն ալել, հիմա ուրիշ առաքելությամբ են, ոչ, չեն կարող։ Հարկավոր են նոր խարիզմատիկ լիդերներ։ Եթե ոչ մեկ, ապա խում, դա պիտի ձևավորվի առաջնորդի եւ կարողանա ամենաճիշտը կոլեկտիվ ըկա, ամեն մեկը չնստի ինքը, ես իմ աշխարի վերջ խելոք վարչապետն այն մեկը նախ։ Հիշում եք, Անժելա, մենք այդ մասին ասել ենք, որ եթե ուրեմն կործանում լինի, ամբիցիաների պատճառով է լինելու կործանումը, ըստ էության այդպես էլ եղավ, հա, օրինակ ասենք հենց այդ թեզը, որ կար, մենք չենք կարողանում, դուք արեք, այս մանկամիտ մի բան եմ ես դրա մեջ տեսնում, ինֆանտիլ մոտեցում է, ամբարտավան նաեւ ինֆանտիլ ամբարտավան, հա, այդ արդեն կարելի է գնահատականների տալ, ամբարտավան, անկիրթ,
Բայց տհաս մոտեցում է, եթե դու ընդհանուր նպատակ ունես, ընդհանուր նպատակ ունես, եկեք ձեր ձեռքի տանք։ Այսպեսի տխմար հայտարարություններ են անում, շատ ճիշտ բնում։ Տեսեք, ամեն մեկը, մեկը մի բան է կարողանում անել, մեկը այս մի բան է կարողանում, եկեք ձեռք ձեռքի տալ, որովհետև իսկապես երկիրը արդեն կարելի ասել ինչ-որ իմաստով կործանված է։ Կործանված է, գիտեք ինչ հիմա ուղղակի այդ խանութներում, թե կուս թանկացած, ինչ որ ուտելիք երևի ալիևն ասել է թող մնա, լթող կուշտ լինեն, հա, հանկարծ, բան չի գնում գալիս, այդ հետևանքը չի նկատելու, իհարկե նկատելու է, ելի անտարբեր վերընկած են, ասել, ոչինչ, ամեն ինչ թանկանալու է, ելի, ինչ անենք այդ վարորդները ընտրել են, ասենք թե բան են արել, սխալվել են, գնացել են Նիկոլի հետ, հա, ուրեմն պիտի մեռնեն, ուրեմն պիտի, ճիշտ եք ասում, մեռնեն, հետո պիտի իրենց անտեն թողնեն, չէ, Այդպես են աշխատում որ այդ օրը։ Այդպես Հայաստանը այսօր շատ նման է որպի։ Որտեւ գիտեք պետության ղեկավարը, պետության ուրեմն այդ առաջնորդները, հա դիրքեր զբաղեցնող մարդիկ, իրենք հայրական կերպարներ են։ Իրենք կարող են երիտասարդ մարդիկ լինել, բայց միևնույնն է իրենք հայրական կերպարներ են։ Այսօր հայրը ոչ միայն լքել է իր զավակներին, այլև ինքը թիկունքից հարված է հասցնում, անընդհատ հարվածներ է հասցնում իր զավակներին, եւ մենք այս զավակի հոգեվիճակում ենք, երկիր այս զավակի հոգեվիճակում է։ Թե ինչու, հա, վերջին ցարը պարտվեց, ասում են, շատ ցարբան արտահայտությունը նախադասություն է, ասում են ինքը մի հատ մեծ թերություն ուներ, իր ընտանիքը սիրում էր իր երկրից, պետությունից ավելի շատ։ Այո։ Դա ողբերգություն է։ Այո, պետական գործիչի համար հասարակ մարդը կարող է։ Հասարակ մարդը կարող է։ Շատ ավելին է, քան քո ընտանիքը, քո երեխաները։ Դու արդեն դու այդպես չես ընկալում, ուրեմն դու պարտված ես։ Դու ժողովրդի հայրն ես։ Հիմա այստեղ ի՞նչ հոր մասին է խոսքը։ Այստեղ եկել են դրածոններ, որ դու պիտի մտածես, բանում, Լարսի վարորդը քեզա ձայն տվել, թե Նիկոլ, ասենք թե Նիկոլինա ձայն տվել։ Ասենք թե հիմար ա գտնվել այդպեսի ասենք թե չէ ի՞նչ անենք այստեղ պատերը կքանդենք մշակութային այդ ժառանգությունները ինչ որ բաներ հա այդտեղ լույսեր փուչիկներ եւ այլն կկախենք մարդիկ կգնան տոնածառի շուրջը կթռվռան կգնան իսկ հետո ի՞նչ կլինի կամ այդ պահին ի՞նչ կլինի ես չգիտեմ ընդդիմության մասին եմ խոսում որ ընդդիմությունը էլ է իրավունք չէ որտեվ եթե դու ընդդիմություն ես ընդդիմության առաջնորդ ես դու ես դեպքը ընդդիմությունն է այո դրա վերցնես որ դու չմտածես դե գյուղացի ոնց ընտրելես գնա այդպես էլ բան արա տեր կան հա սխալվել ասես այդ գյուղացու հետ չի հասկացել այդ գյուղացու հետ աշխատանք էր պետք բացատրել ես այդ գյուղացուն հասկացել ես հիշում եք դերևս հնուտ այդ նարոտնիկություն հասկացությունը կա պետք է գնալ մտնել ժողովրդի մեջ ժողովրդի հետ աշխատել է պետք մանավանդ որ այն լրատվամիջոցները որոնք մեր իրանք հասկանում են որ Արմենը ճիշտ ժողովրդի հետ ժողովրդի լեզվով է խոսում ժողովրդի լեզվով իրանք հասկացան որ չկա երկրորդ Արմենը Գրիգորյանը չկա մենք չունենք երկրորդ Արմեն Գրիգորյանը չկա որ իրան վառելով վառվում էր ու վառում էր մարդկաց արծա ցավելով ցավեցնում էր վառվելով վառվում էր ուզում էր հասկացնել որ Ձեզել այս օրը գցելու, ձեզել փրկվեք, հասկացեք, սթափվեք, ցավեցնելով։ Չունենք իրանք հասկացա, որ միակն ու բացառիկն է Արմեն Գրիգորյանը։ Որտեղ ոչ մեկ այդպես չէր խոսում ժողովրդի հետ։ Ճիշտ է, վիրավորվում էին, իրենց թվում է, ստորացնում է, ցավեցնում է։ Չէ, դրա կողքին ավելի վիրավորական բաներ կան։ Այդ ավելի վիրավորականը չէ, չի ընկալվում։ Իսկ սա ինչ որ չգիտեմ, մարդիկ վիրավորվեցին, որտեղ է վիրավորվածներ։ Ինչպես եք հիմա կամ դու գիտեք ձեր վաղվա օրը ինչ է լինելու։ Ինչ է լինելու։ Այնպես որ կա համատարած հուսահատություն, իհարկե, բայց Անժելա, մենք ոչինչ, այս արդյունքները պետք է սրբել, հա, այս հուսահատության արդյունքները, էլի մի հատ տեսնել, հասկանալ։ Ինչ մենք հենակետեր ունենք, ինչի վրա կարող ենք հենվել, ինչպես կարող ենք պայքարել, որովհետև եթե մեռնես, գոնե արժանապատիվ մեռնենք, գոնե չգիտեմ, հա, պայքարի առաջնագծում լինենք, այդ նվաստացած, ստորացած այդ վիճակում չգնանք դեպի մահը, ինքնակազմակերպվել է պետք, սա վերաբերում է ուրեմն եւ քաղաքական ուժերին, եւ այն մարդկանց, ովքեր իրենց մեջ այնուամենայնիվ հայրենիք են կրում, մի վախեցեք, ով շատ է վախենում, շատ ավելի սարսափելի ու վախենալու իրավիճակների մեջ է հայտնվում։ Դուք պետք է իմանալ, որ եթե մարդը պայքարում է, հանուն իր նաև զավակի, հանուն մյուսների զավակների է պայքարում։ Եկեք մենք, հա, փակեցին հիմա, օրինակ մի հատ բողոք չլինի, թե երկիր մեդիայի նման հեռուստատեսությունը դուք ինչի՞ եք փակում, հա։ Սա տանում է դեպի լկտիացման, վաղը կփակեն մյուս ընդդիմադիր ուրեմն մեդիաները,
Հետո կընկնեն առանձին ուրեմն մարդկանց ետևից, ու հետո կասեն մի քաղաքականացրեք, մի քաղաքականացրեք, հա, տեսեք ինչ թեզեր են ցում ախրանշելա, մի քաղաքականացրեք, հա, ասենք անբարոյական է, զավակիտ մահը մի քաղաքականացրու, ախր իմ զավակը մահացել է, հենց այդ քաղաքականության պատճառով, ո՞նց չքաղաքականացնես դու, հա, մարդիկ էլ մտածում են, որ քաղաքականությունը զուգորդվում է ինչ-որ անմաքուր, հա, անբարոյական ինչ-որ բանի հետ, և ասում են, չէ, մի քաղաքականացրեք, ինչ խապեություն է, ինչ ստոր խապեություն է, վնասես մարդուն, հա, այդպեսի ցավ պատճառես, հետո, չգիտեմ, կեղծ բարեպաշտի դիմակով, քարոշչական նպատակներով գնաս այդ մարդու տունը, կարծես թե, չգիտեմ, ցավակցում ես, ինչ-որ, չգիտեմ, համատարած անբարոյականության մեջ ենք ապրում, համատարած, և ամեն քայլափոխին այդ բարոյազրկումը երևում է, ամեն քայլափոխին, բայց մեղադրել սովորական, այսպես միջին վիճակագրական քաղաքացուն, իհարկե այդ աստիճան չի կարելի, պետք է, բայց ոչ այդ աստիճան, մի հատ հասկանանք, թե ինչը այնպես չարվեց նույն ընդդիմության կողմից։ Այո, և այսպես հուսահատական բանի մեջ էի ասում ես, չէ, պետք է այցելել, և իրականում չէ, հանձնում է երկիրը, հիմա մենք ինչքան էլ բան հենց Լավրովի այս հայտարարությունը թրկահպատակը, այսպես ասած իր գործը տեսնում է, բայց վերջերս ուրեմն այսպեսի մի բան, ախր Լավրովներն են փաստի առաջ կանգնած, այո, դրա համար եմ ասում, հենց Լավրովները իրենց հետ ձեռնտու չի ես իրավիճակը, դե զգուշացեց Հարությանը, զգուշացրեց, որ այդպես դավաճանված և հանձնված է, ուրեմն երկու օր առաջ ինձ ուղարկեցին սա մեր երիտասարդներից մեկը, որ դրսում առաջնակարգ համալսարաններից մեկում սովորել է, ասպիրանտ ընկերները մոտեցել և իրենց հիացմունքն են հայտնել, որ հայ ենք, հա, իմացել են, որ այդտեղ մի հայ սովորող կա մեկն է, թե երկուսը, ուրեմն շատ կարևոր է միջազգային մարում, երբ որ դուք հրապարակումներ եք ունենում տամսագրերում բան, թե քանի մեջբերում է արվում, դուք լավ գիտեք, ուրեմն այս տարի ֆիզիկայի գծով 3 Նոբելյան մրցանակակիր են եղել, մեկի մեջբերումներ եղել է 12,000, մյուսինը 20,000 են մոտ, մյուսինը մոտավորապես 90,000 մոտ մեջբերում, և միանգամից 3 ֆիզիկի տվել են Նոբելյան, ֆիզիկոսների Նոբելյան մրցանակներ, և ինչ է բացահայտում, ուրեմն Հայաստանի Հանրապետությունում, Ալիխանյան ինստիտուտում, չէ, ֆիզիկայի, մենք ունենք գիտաշխատողներ, Ալբերտ Շահինյան, մեջբերում 6,237, ես թվեր ասեցի, նաև համարության համար, Նորայր Հակոբով 11,782, Սարգիս Տարոյան 12,012, Վանիկ Կակոյան, անգլերեն է դրամարում, 14,662, Նոբելյան մրցանակին հարա, և վերջինը, այս կներբ այաց խոտ է Ավետիս Ալբերտ, Ավետիսյան Ալբերտ, չէ, որպիսի մենք պատկերացնենք, թե ինչ հզոր երևույթներ են, այսօր մեր կողքը ապրում են այսպիսի գիտնականներ, բայց գնահատված են արդյոք, գիտեք, սա էլ է խնդիր, գնահատված են արդյոք մեր իրենց կենտանության ուրով, ուրեմն մենք ունենք այսպիսի խոշոր երևույթներ, այսօր, որ իրանք աշխատում են, գիտությամբ են զբաղվում, ունեն հզոր պատվերներ, այսինքն միջազգային բաներում, համաշխարհային բաներում գիտեն իրենց մասին, ես հատուկ ներկայացրեցի ես թվերը, թե ինչ, որ դուք պատկերացնեք 28,812 այն մարդը, որ ստացել է այս տարի ֆիզիկ Նոբելյան մրցանակ, ասենք իրենից մեջբերում են արել մեկից 16,000, մեկից 30,000, մեկը և այլն, այսինքն ինչքան մոտ, ինչ երևույթներ են, մենք նաև այսպես ինդիվիդում և խելոք ազգ ենք, սրա մասին եմ ուզում ասել, որ նաև մենք ինչքան էլ կոտրված ենք, մենք պիտի հասկանանք, որ նաև ինտելեկտով, հզոր, մտավոր պոտենցիալով, մենք սովետական միության տարիներին մեր ֆիզիկայի ինստիտուտը եղել է ամենահզոր ու փառեղը, բարեբախտաբար, ուրեմն ինչքան մտքեր են, հա, մտքի արտագաղթ է եղել,
այս տարիների ընթացքում որ գնացել են, բայց այդ ամենով հանդերձ մենք այսօր ունենք այսպիսի խոշոր երևույթներ, որտեղ է լինի, եթե պետք լինի ծառայել հայրենիքին, ինքը կգա ու կծառայի հայրենիքին։ Բայց դրանից առաջ եւ առաջ մենք պետք է ասենք, մեր հարցերը, եթե մենք կարողանանք լուծել, մենք բազմաթիվ ունենք, ահա, այսպիսի տարբեր ասպարեզներ, որ իրենք կազմ ու պատրաստ կգան կծառայեն հայրենիքին, ոչ թե կդակնեն։ Դիմել ես անունները հատուկ արտացի խոսեք։ Դուք մեծեր եք, դուք երևույթներ եք, դուք տաղանդ եք, հզոր մարդիկ եք, դուք հզոր գիտնականներ եք։ Ես հատուկ անուններով ասեցի, ասի ովքեր են նրանք, այսինքն այս մարդիկ, հիմա տեսեք դուք ճարտարապետների մասին եք խոսում, ես զզվանքով չեմ ուզում լսել, որ ոնց կարել 1450-ից ավել պատմամշակութային բան կորցնել, ձայն չկա։ Ինչ եք անում դուք։ Պատվերներ եք անում, մի այլանդակ բան ա ձեր ներսում կատարվում, այս շինարարության հետ կապված, ինձ ուղարկել են թղթեր, ես այդ ամբողջը դրա համար եմ ես զզվանքով խոսում, թե ինչ կոռուպցիոն մի լկտի մեխանիզմ ա, այս թալանի, այս այլանդակության, այս կորստի, այս կորցնելու այս ամեն ինչի ֆոնին, բայց այս մարդիկ պիտի, չգիտեմ, ես հարկեմ համարում նաև իրենց դիմել, հպարտությամբ նաև, որտեվ առաջին հերթին ձեր երկիրն ա, որտեվ ամենաշատ տվողն է սմարթի երկրի։ Դեպքում դերում մտավորականությանն եք նորից դիմում, հա, որովհետև իսկապես գիտեք, այսօր մտավորականությունը ֆունկցիա ունի կատարելու։ Մտավորականության այդ վախերը հենց որ անցնեն, գուցե վտանգի ահագնության ազդեցության տակ անցնեն մտավորականության վախերը։ Տեսեք, մտավորականության ներկայացուցիչները ինդիվիդում են առանձին, երբ որ հիմա ասենք եկեք միասնական մի ինչ-որ բան, չգիտեմ, տեսնենք, չգիտենք, համենայն դեպս ես հավատում եմ մեր ժողովրդի այդ ներքին այդ պոտենցիալին, որ մի օր պորտկալու է, այս բանը հուսահատական է, բայց ինչպես հայտնի մի խոսք կա, ասում է, չկան հուսահատական իրավիճակներ, կան հուսահատված մարդիկ, հիմա մենք հուսահատված մարդկանց մի հատ հասարակություն ենք դարձել, բայց միշտ ելք կա, ամենածանր ճգնաժամի մեջ անգամ ելքեր կան, ուղղակի պետք է առաջամարտիկներ գտնվեն, իսկ այդ առաջամարտիկների ետևից մարդիկ կարող են գնալ։ Այն առաջամարտիկները, որոնք կային, մենք տեսանք, որ այդպես զանգվածաբար չգնացին ետևից, որտեվ կողքից հակակարուսչությունը շատ գրագետ աշխատում էր, կողքից այդ դեստրուկտիվ քարոշչությունը անընդհատ աշխատում էր, էլի այդ իրենց մեջտեղ գծած մի քաղաքականացրեք, չգիտեմ, նախքին թալանչիներն են, աթոռակռիվ է, տեսեք ինչեր էին, հա, մեջտեղ ընկնում, տեսեք, այդ մտավորականներ, արվեստագետներ, ես միշտ այս օրինակը հիշում եմ, երբ որ այս ազգակործանները թրքահպատակները եկան իշխանության, այդ հրեշավոր քայլերը սկսեցին, Մանվել Գրիգորյանի դեմ եւ երկրապահի դեմ ինչ որ բաներ սկսեցին, երկրորդ նախագահի դեմ, իհարկե ես այդ օրը եւ շատ շատերը հասկացան, որ վերջեսի երկիրը տալա նշանակում, հենց որ բռնեց, հարցակվեցին Ռոբերտ Քոչարյանի վրա, դա է նշանակում, ես ոթ հիշում եմ, խմբագրություն եկել էին մտավորականներ, առիթ կլինի այդ անունները կտամ, ի՞նչ մտավորում, արվեստակ, չգիտեմ ինչ է, կիսատ պռատ, եսի ինչի, ինչեր, իբրև թե այսպես ասած մենք իրանց գիտեին, դա էլ է խնդիր, հա, մեր մտավոր շերտի որակը, այո, որպես մտավորականներ, որ այդ ինչ ասեցի, ես կարող եմ հասկանալ այն միջին կրթական ցենզ ունեցող մարդուն, յուղի էլի կրթական ցենզ, ցածր կրթական ցենզ ունեցող մյուսին, կերակրել են իրեն, կերակրել են ինքը այդ ուղեղը, բայց մարդուն ուղեղա տված, միտքա տված մտածելու համար, դուք իբրև թե մի փոքր ավելի կիրթ եք, մի փոքր, շատ չէ, այդ դուք եք իրանց բան անում, էլի այս Հարություն Մեսրոպյանի հետ ես էլի կարծիք չունեմ, եւ իրենք այսպես էլի այդպես անագուրձեւոր, հա, լավ են անում, մտավորականներն էին նստած, հա, լավ են անում, այո, լավ են անում, բայց իհարկե բասել են այսպես, այսինքն նույն բթամիտ, ուղղակի մենք կարող ենք դրա տեսակը, ուրեմն ինքը մտավորականի չի փոխանակ ուղեղին զորտանու, ինքը էլի կերեր էր այդ լափը, Նիկոլի տված լափը, Նիկոլ Ծատուրյանական, ես ներաններից չեմ տալ, այդ լափը կերել է Նիկոլ Ծատուրյանը, եկեք մտավորականների շերտից իրենց բացառենք, դե ուրեմն իրենք մտավորական չէ, խոսքը իսկական մտավորականների մասին է, ով ունի առաքելություն, որ այս իրականության մեջ գրեթե չկա, դե այդ արդեն ուրիշ խնդիր, ինչևէ դուք այնուամենայնիվ ճիշտ եք, հուսահատվել չի կարելի, չի կարելի հուսահատվել, դե ամենայն դեպս ինչ որ խարիսներ, ինչ որ հենակետեր կտա։ Ա հիմա որ ասում են կռիվ ենք տալի Լարսի մարդկանց համար, որտեղ հասկանում ենք, սա միևնույնն է, մի մարմինն է բոլորինս է, այսպես թե այնպես անդրադառնալու է մեզ, որ ա ու նույնը հիմա մենք որ ասում ենք, անգամ են բոմժերին, քրչոտ,
փողոցից եկած տգետներին, որ այս կռիվը նաև ձեր ընտանիքների համար է, որովհետև իր յաթաղանով որ եկավ, ձեզ են կանաց մարմինները, որ հիշում եք, այդտենց կտրատելու են, ոչ թե սա բան է, երևակայությունն է, ինչ-որ մեր հիվանդ երևակայության արդեն մեր ունեն փաստեր են, սրանք այն բան է, հա 15 թվից եկած փաստերի մասին չենք խոսում, սրանք մեր օրերի փաստեր են, որոնք մենք տեսնում ենք, որ մեկը մեկին բռնում են, այսինքն այդ պետության քաղաքականությունը չի փոխվել, իր պետական գաղափարախոսությունը չի փոխվել, այդ ազգի հոգեկերտվածքը չի փոխվել, մենք էլ չենք փոխվել, մենք էլ չենք փոխվել, եւ դրա ապացույցն է մեր այսօրը, հա այս համատարած, մրապ մտած եւ այս ամբիցիաների պայքարը, ես համոզմունք ունեմ, որ եթե ընդդիմության ներսում ամբիցիաների պայքար չլիներ, շատ ավելի ճիշտ աշխատանք։ Եվ տգետ մարդիկ առաջին պլան չգան, ամբարտավան եւ տխմար իրենց հայտարարություններով, ամեն ինչ գուցե ինչ-որ ամեն ինչ լավ չի լինի, որովհետեւ արդեն դժբախտությունը, այնքան դժբախտություն եք վերել, որ չի կարող։ Ուղղակի փրկի երկիրը, ազգը, մարդկանց փրկել կամ չփրկելու հարց է դրված, այս թվով։ Որտեւ ինչքան է լավ լինի։ Կյանքը փրկել չփրկելու։ Այսպես թե այնպես կորցրած հայրենիքի ու եթե 12,000 ենք ասում, 12, չգիտեմ, 50,000 անոթևանների եւ 50,000 հայր, որդի, եղբայր կորցրած, հա, մարդկանց հետ մենք այդ իրականության մեջ ենք, մենք դրանից դուրս։ Եվ դուր դեռ այդ դամոկլյան սուրը էլի կախված է մեր գլխին, թե վաղ ինչ լինել։ Այդպես, շնորհակալություն, պիտի խնդրեմ ձեր տեղը զիջեք հերոսի մայր Դավիթ Արուշանյանի դամայրիկին, խնդրեմ եւ